Հետպատերազմյան պարտված Հայաստանի համար առավել քան կարևոր է ցանկացած հաղթանակ, լինի այն սպորտի, դիվանագիտության, թե արվեստի բնագավառներում։ Իմ հյուրն է բանաստեղծ հրապարակախոս Սոնավանը։ Տաղանդաշատ հայուհին գրական հաղթանակ է բերել Հայաստանին, մշակութային հաղթանակ, որի կարիքն այնքան զգացվում է Հայաստանում։ Այսպիսով, Խորվաթիայի Կորչուլ կղզում սեպտեմբերի 17-ից 23-ը կայացել է հեղինակավոր պոեզիայի միջազգային փառատոն, որտեղ նրան շնորհվել է միանգամից 3 մրցանակ՝ Ֆենիքս իմպրեսիոնիստական միջազգային գրական մրցանակ, Դոնատ 2021 պոեզիայի միջազգային մրցանակ, Պիտեր Կանավելիչի մրցանակ։ Բարի երեկո, Տիկին Սոնա, ինչպե՞ս եք։ Փորձում եմ լավ լինել, ինչպես երևի բոլորը հայրենիքում այսօր ես։ Դե հայրենիքում այսօր բոլորը ընդհակառակը վատ են, կամ եթե հարցնում ես, անգամ լավ ասել է, այնքան վատ են ասում, որ հասկանում ես, որ այդ մարդը ուղղակի չի ուզում քեզ նեղություն տալ եւ ասել, որ վատ է։ Տեսեք, ընդունված է ընդհանրապես, որ հաղորդավարը ներկայացնի հյուրին, ես ուզում եմ մի փոքր շեղվեմ այդ կանոնից։ Մի երկու խոսքով դուք ձեզ ներկայացրեք։ Որտեղ մինչ եթերը երբ որ զրուցում էինք, ես հասկացա, որ դուք շատ հաճելի զրուցակից եք եւ շատ հաջող կարող եք ավելի հաջող քան ես ներկայացնել։ Շնորհակալություն։ Ես Սոնավան եմ, ով շուրջ 40 տարի արդեն ապրում է Լոս Անջելես քաղաքում, ծնվել եմ Հայաստանում, Կիևյան փողոցի վրա։ Երևանցի եմ բնիկ։ Մշտապես կապված եմ մնացել հայրենիքի հետ, ինձ որ ասում են կարոտում ես, ասում եմ ինչպես կարող ես կարոտել մի բան, որը քո մեջ է, անverջ քո հետ է եւ քո մեջ է, այսինքն ես երբեք առիթ չեմ ունեցել զգալու, որ ես հայրենիքից դուրս եմ, որպեսզի առիթ ստանամ կարոտելու։ Դուք Հայաստան չեք գալիս ծիրան ուտելու։ Չէ, ես Հայաստան գալիս եմ իմ տունը Սպենզիարանի տուն թանգարանի վերնահարկում է եւ զգում եմ ինչպես տանը։ Իդեպ ասեմ 40 տարի այստեղ եմ, բայց երբ որ պատուհանից դուրս եմ նայում Երևանյան իմ տնից, ինձ թվում է, որ այդ ամբողջ 40 տարին ռեկլամային մի փոքրիկ հոլովակ է, որը դուրս է իմ կյանքից, ճշմարիտը սկսել էր այն թվականներից, որ ես դուրս եկա, 77 թվականներից հետո, եւ այսինքն իմ ամերիկյան կյանքը միայն ռեկլամի կարգավիճակով է խցկվում իմ ամբողջ գովազդային ընդմիջման պես։ Տիկին Սոնա, տեսեք, կնոջ համար, առավել եւս կնոջ համար ավելի դժվար մասնագիտություն, եթե դա սա կոչենք մասնագիտություն, դժվար թե դուք ընտրեիք, քան լինել բանաստեղծ հրապարակախոս։ Որտեղ կնոջ համար ավելի շատ տաբուներ կան, չէ՞, քան տղամարդու։ Ինչ է կարծում դուք կարողացել եք այդ տաբուները հաղթահարել, մանավանդ ներողություն, որ ձեզ ընթերցում են օտարները նաև։ Ասեմ, որ այդ հարցը ես երբեք ինձ չեմ տվել, որովհետև երբեք չեմ ընտրել գրականությունը որպես մասնագիտություն, ես մասնագիտության բժիշկ եմ։ Բանաստեղծությունը ինձ համար գրելը, գիրը ընդհանրապես իմ համար եղել է փրկության ճանապարհ, սկսած դպրոցական տարիներից մինչև հիմա, ոչինչ չի փոխվել իմ կյանքում գրելու հետ կապված։ Այսինքն ես գրելու ժամանակ ինքս ինձ եմ որոնում, ուրիշ նպատակ չեմ հետապնդում, երբեք չեմ մտածել դառնալ գրող, երբեք չեմ մտածել նույնիսկ տպագրվել, երբեք չեմ մտածել հրապարակախոս լինել, երբեք չեմ մտածել բեմից հանդես գալ, այսինքն դրանք երբեք ինձ համար չեն եղել առաջնախնդիրներ։ Բայց հոբի էլ չի, ես նկատում եմ, որ ես ինձ համարում եմ պրոֆեսիոնալ գրող, այն պատճառով, որ հատկապես վերջին 20 տարիներին կարող եմ ասել, իմ օրը անցնում է գրասեղանի շուրջ։ Այդ պատճառով ես ինձ համարում եմ պրոֆեսիոնալ գրող։ Իսկ ես դրա համար շեշտում եմ, բայց որպես մասնագիտություն երբեք չեմ ընտրել։ Դե գիտեք, հա, ընդհանրապես գրող ասել ու հիմա էլ նույնիսկ ես որ ինձ հարցում են ինչով է, դա երևի երբեք ինքս իմ մասին չեմ կարող ասել, ես պոետ եմ, հա։ Ապրելակերպ է երևի, հա։ Եթե ինքը միջև հիմա չգիտի, որ ես գրել եմ, ուրեմն պետք էլ չի որ իմանա, որ ես պոետ եմ, այսինքն ասում եմ ես բժիշկ եմ մասնագիտությամբ։ Որն է ավելի ձեզ հոգեհարազատ, պոեզիան թե ավելի ազատ խոսքը, հա, ասենք այս պարագայում, չգիտեմ, ասեմ, էսսեն կամ
փոքր վիպակ։ Պոեզիան եւ էսեյը հավասարապես հարազատ են ինձ համար։ Ես ինձ ավելի շատ էսեյիստ եմ համարում այն առումով, որ իմ բանաստեղծությունները անգամ միշտ ծնվում են իմ այսպես ասած պոետիկ մտածողությունից, որը հիմնականում էսեյի կարող է վերածվել շատ ավելի պոետիկ մտածողություն, դեպքեր, դիպվածներ, իսկ բանաստեղծությունը ինքը քանի որ ազատ բանաստեղծություն է, շատ քիչ է տարբերվում էսեյից։ Ես իմ գրած էսեները միշտ կարդացողները ասում են, ոնց որ բանաստեղծություն լիներ, եւ դա ես ընդունում եմ որպես մեծագույն հաճոյախոսություն, այսինքն ավելի լավ բան չես կարող ասել գրողին։ Դուք ստացվում է, որ հասկանում եք օտարալեզու ընթերցողի հոգեբանությունը, այլապես հայուհին, հայկինը գրում է ինչ-որ բան եւ այն ընթերցում է, ասենք, ամերիկացին, իռլանդացին, անգլիացին, ընդհանրապես անգլախոս մեկը նաեւ է գիտեմ, որ ոչ միայն անգլերենով, 26 լեզուներով արդեն թարգմանվել եմ։ Խնդրեմ, ինչպես են իրենք ընկալում, որովհետև ամենակարևոր հանգամանքը ես այստեղ մոռացա նշել, որ դուք գրում եք իրենց հարազատ լեզվով, այսինքն դուք ապրում եք անգլերենով, այդ ամենը գրում եք անգլերենով, այլ ոչ թե թարգմանում է ինչ-որ մեկը, չէ՞։ Չէ, անգլերենով ես չեմ գրում, Դուք չեք գրում թեպետ կարող եմ գրել, բայց քանի որ ես մտածում եմ հայերենով, մարդը մտածում եւ աղոթում է այն լեզվով, որով ծնվել եւ դասի։ Իսկ թարգմանությունը ձեզ հաջողված է։ Կարծում եմ, որ հաջողված է։ Կարևորագույն հանգամանքն է։ Օրինակ անգլերենը եւ ռուսերենը ես ինքս կարող եմ ասել, որտեվ երկու լեզուներն էլ տիրապետում եմ, եւ ռուսերենը եւ անգլերենը։ Ես ինձ դա նկատի, այսինքն դուք երբ որ կարդում եք ձեր գործը, այո, կորուստներ կան անկասկած։ Ձեր համար այնպես ընկալելի է, ընդունելի, նույնը չի ինչ որ հայերենը, ոչ մի դեպքում, բայց հավասարապես հասկանալի է պատկերը, որովհետև հիմնականում պատկերային է իմ մտածողությունը եւ պատկերը թարգմանելը մի փոքր ավելի հեշտ է, քան հանգավորված բանաստեղծությունը։ Այդ առումով ես ավելի իմ բանաստեղծությունը ավելի քիչ կորուստներ է կրում թարգմանության ժամանակ, քան այն բանաստեղծները, որոնք հիմնվում են հնչյունային խաղի այսինքն բանաստեղծական կանոններով գրված տողը շատ ավելի դժվար է ճիշտ թարգմանելը, քան իմ ազատ բանաստեղծությունը իմ կարծիքով եւ այդ պատճառով բանաստեղծությունների թարգմանությունները ձեր համար հանգերը այդքան չէ, ես չեմ հանգավորում, երբեմն պատահաբար հանգ է ստացվում եւ ես ուրախանում եմ, բայց եթե դա կրկնվող հանգ է, նույնիսկ խուսափում եմ դրանից։ Երբեք չեմ ընկնում հանգի հետևից, երբեք իմ միտքը, իմ պատկերը չի տուժում հանուն հանգի։ Այդպես եմ մտածում եւ այդպես եմ գրում։ Ես չեմ համարում, որ հանգավորված բանաստեղծությունը ավելի պակաս արժեք ունի, ոչ բոլորովին։ Իսկ փիլիսոփայությունը բանաստեղծության մեջ։ Փիլիսոփայությունը մարդու մեջ է, բանաստեղծության մեջ փիլիսոփայություն չի կարող լինել, բայց քանի որ իմ փիլիսոփայությունը իմ մեջ է, ինչ խոսք անպայման տողի միջոցով ընթերցողը հաղորդակից է լինում իմ մտածողությանը, աշխարհայացքին, իմ հավատամքին, իմ արժեքային համակարգին եւ այլն։ Բայց բանաստեղծություն գրելու ժամանակ մարդը բանաստեղծը գտնվում է մի վերերկրյա փիլիսոփայությունից վեր, նույնիսկ բառից վեր մի տարածքում։ Հետևաբար հաղթահարված է եւ բառը, եւ փիլիսոփայությունը, եւ միտքը, եթե կայացած է բանաստեղծությունը։ Իսկ մուսան հաճախ է ձեզ այցելում։ Դա կարևոր հանգամանք է, օրինակ ես անձամբ զգացել եմ դա։ Անպայման, ամեն գրող մարդ զգացել է դրա առկայությունը այս կամ այն ձևով, որ այնպես արագ են այդ բառերը, տարերը դուրս գալիս ձեռքի տակից։ Եվ ուղղակի մուսան ինձ հաճախ շատ անպատեհ ժամերի է այցելում, երբ որ հնարավոր չէ գրել, կամ երբ արկած եմ եւ ալարկոտ վիճակում եմ եւ ոչ ցանկություն չունեմ բերկանալու եւ գրիչ վերցնելու եւ արձանագրելու, ինչ որ ասվում է ինձ։ Բայց կարող եմ ասել, որ առանց այդ ներշնչանքի ես երբեք այն գրողներից չեմ եղել, ով նստում է ժամը 7-ին եւ սկսում է գրել, չէ՞ դա այդ ձևն էլ է ընդունելի որոշ գրողների համար։ Սկսում ես գրել եւ այդ ժամանակ է այցելում մուսան, այդպես էլ է պատահում։ Բայց իմ հետ այդպես չի պատահել։ Ես միշտ պարտադրված, քանի որ ծույլ մարդ եմ էությամբ, ես միշտ պարտադրված եմ գրասեղանի մոտ հայտնվում, երբ որ ինձ պարտադրում է այդ միտքը, որ պիտի նստես, հենց հիմա պիտի նստես ու պիտի գրես։ Իմ տողերը միշտ այդպես առաջի տողերը հատկապես, հետո բանաստեղծությունը իմի բերելու, շտկելու, խմբագրելու առումով իհարկե դա կարող ես նստել ցանկացած ժամանակ եւ անել։
բայց ինչ վերաբերում է հիմնական էսքիզը բանաստեղծության, ինքը գալիս է արդեն ամբողջական եւ չես կարող դրանից հրաժարվել, որովհետեւ ուրիշ բան չես կարողանում մտածել, չես կարողանում կենտրոնանալ կյանքիդ վրա, մեկ ուրիշ թեմայի վրա, պետք է անպայման դա գրես, որպեսզի դրանից ազատվես, ինչ որտեղ ազատվելու բան է իմ համար գրելը, ոնց որ ազատվելու, մի բան քո մեջ անհանգստացնում է քեզ եւ փորձում ես ազատվել դրանից եւ թղթին ես հանձնում ու դու ազատվում ես։ Ինձ համար բանաստեղծություն գրելը այդպիսի դինամիկա ունի։ Ինչպես? Ազգային թեման։ Գիտեք, այն մի կողմից կաշկանդում է, մի կողմից ոգեշնչում է։ Երևի դրա համար եմ դժվարանում պատասխանել, որտեղ իմ համար երբեք ազգային թեման բանաստեղծություն բանաստեղծական մտածողության հետ չի խաչաձևվել, այն առումով, որ ես համարում եմ, որ ազգային թեման, ես ով եմ, դա իր մեջ պարունակում է նաև ազգային թեման, եւ եթե նույնիսկ ես գրում եմ սիրո մասին կամ մեկ այլ բանի մասին, անպայման այդ ազգային թեման, այդ սոնան հայտնվում է։ Սոնան Երբ որ գրել եմ մի հաջողված գործ, որը որ ընթերցում են, ասենք անգլերենում, շատ ավելի ազգային է, հա, բունինգ այդ երևույթը, քան գրել ազգայինի մասին։ Ընթերցողը հասկանում է, որ իմ ազգային առանձնահատկությունները, թեպետ ես ունեմ նաև բանաստեղծություններ, որոնք մեկը օրինակ սկսվում է այսպես, ես հայուհի եմ, հիմնական հատկանիշս խոնարհություն։ Այսինքն օտարի համար պարզ է դառնում, որ հայ կնոջ համար առաջին ազգային հատկանիշը խոնարհությունն է, թեպետ ես անձամբ այդքան է շատ խոնարհ չեմ, բայց մեր ազգային հատկանիշը Զրկեցված գնել, չէ՞, դա է ուշ։ Լավ իմաստով ես նկատի ունեմ իհարկե։ Չէ, խոնարհ եմ, երբ որ պետք է, կարող եմ ասել։ Խոնարհ եմ։ Սերը ինչ։ Ցանկացած բանաստեղծի համար սիրո թեման։ Սիրո թեման, սերը ամուսինս իմ Բարջանոյանը, որին կորցրեցի ցավոք սրտի անցյալ տարի, միշտ ասում էր, որ մի զարմացրու ինձ քո պոեզիայով, ես սիրով եմ լցված եւ այն մարդը, որի մեջ սեր է ապրում, կրում է ամբողջ աշխարհի պոեզիան։ Եվ դրանից ավելի մեծ դրանից խուսափել հնարավոր չէ նաեւ։ Անհնար է ուղղակի։ Եվ ինչ որ առումով նաեւ հաջողության բանալիներից մեկն է։ Անպայման, եթե սիրով չլցված չէ մարդը, ընդ որում չկեղծված եւ այսինքն անկաշար սիրով, ինչպես ասում են, աստվածային սիրով, կարելի ասել, որի դիմաց ոչինչ չի սպասում մարդը։ Դժվար է ընդհանրապես ստեղծագործել, եթե լցված ես, նույնիսկ այն օրերին, երբ ինչ որ պատճառով լցված չես սիրով, միանգամից հետաքրքիր ձևով հեռանում ես բառից, ուզում ես, կարծես աշխարհը փոխվել է, ինչ որ բաներ նորից պետք է սարքվեն։ Այսինքն սիրո բացակայությունը, օրինակ թեկուզ սիրած մարդու բացակայությունը, ես հաջորդ օրը արթնացա եւ զգացի, որ գորշ նյութ է իմ դիմաց աշխարհը եւ ես նորից պետք է Աստծո պես զրոյից կիսեմ խավարը լույսից, նորից պիտի կառուցեմ մի իրականություն, որովհետեւ մի մարդու բացակայությունը, որը կարեւոր է քո համար, որով դու լցված ես եղել, հանկարծ մյուս օրը դու արթնանում ես եւ այդ մարդը չկա Եվ դու հայտնվում ես մի բոլորովին օտար, կարծես օտար քաղաքում հայտնված անծանոթ մի երեխա, որը մորփեշն է փնտրում, որպեսզի կարողանա կողմնորոշվել։ Կյանքը նորից։ Դե կյանքը ինպես մեկի համար դժվար է, ես չէի պատկերացնում, որ ես այսպիսի զգացողություններ կարող եմ ունենալ, որովհետև ինձ թվում էր, որ ես պատրաստ եմ ամեն ինչին, որ ես ունեցել եմ հսկայական ճանապարհ իմ հետևում։ Այսինքն ամեն ինչ իմ հետ պատահել է կյանքում եւ ոչինչ ինձ չի կարող զարմացնել եւ ոչինչ ինձ չի կարող դնել մի այնպիսի իրավիճակի մեջ, որ ես նորից պիտի վերակերտեմ ինչ որ իրականություն, բայց ստացվեց այդպես, որ նուբարի մահվանից հետո ես ունեցա այդ զգացողությունը եւ մինչեւ հիմա այդ կերտման process-ի մեջ եմ գտնվում, ինչպես կերտել այս նոր իրականությունը, որպեսզի համահունչ լինի իմ տեսակին եւ համահունչ լինի իր սպասումներին իմ հետագա կյանքի համար, որտեղ ես դրա համար եմ պատասխանատու, որտեղ խոստացել եմ իրեն, որ չպիտի կոտրվեմ եւ պիտի շարունակեմ ապրել եւ ստեղծագործել եւ ասեմ, որ ամեն դեպքում իմ տպավորություններով ստացվում է։ Տիկին Սոնա, ցեղասպանության, հայոց ցեղասպանության թեման նույնպես բավականին ծանրակշիռ է, հա, ձեր համար։ Դուք նաև անդրադառնում եք այդ թեմային։ Անպայման, ամբողջ գիրքն է նվիրված դրան։ Գիրք, այո։ Այս գիրքը, որի մասին խոսեցի, որ 28 լեզուներով արդեն թարգմանված է եւ որի համար հրավիրված է Խորվաթիա։ Ինչպես է ընդունվում, այ դուք գնացիք, հանդիպեցիք ձեր ընթերցողների հետ։
Ինչպես է ընդունվում շատ հետաքրքիր հարց է։ Դա կարևորագույն խնդիրներից Այո, որովհետև այս գրքի մեջ ոչ միայն հայկական ցեղասպանության մասին է խոսում, այլ ընդհանրապես մարդ Արարածի կատարած հանցագործությունների մասին ընդդեմ մարդու, կնոջ իրավունքի մասին, պատերազմը եւ կինը թեման է շատ խորությամբ շոշափում, եւ հետաքրքիրն այն է, որ բոլոր երկրներում այս թեմաները, որոնք թվում է մեր համար խիստ ազգային, այնքան համամարտկային է, այնքան կորստյան ցավը, որի առջև կանգնում է զավակ կորցրած մայրը, պատերազմում զավակ կորցրած մայրը, այնքան համամարտկային է, այսինքն որ նույնիսկ առանց թարգմանության հնարավոր էր լինում միմյանց հասկանալ, գրկել ու պարզապես ամաչել մեր տեսակի համար այն առումով, որ քաղաքակրթությունը այսքան հազարամյակների ընթացքում մարդ տեսակի համար, այո, որտեղ եթե բանաստեղծ ես, միայն քո փոխարեն չես ամաչում, քո տեսակի համար էլ ես ամաչում։ Ես ամաչում եմ մարդ տեսակի եւ կին տեսակի համար եմ ամաչում, որովհետեւ ես գտնում եմ, որ միայն կանացի միասնական էներգետիկան կարող է աշխարհը փրկել պատերազմից, ոչ թե տղամարդու, որովհետեւ տղամարդը հիմնականում շարժվում է իր հորմոններով, որտեղ կռվելը, հաղթելը ինչ որ կարևոր է այդ հորմոնները, հորմոնային վիճակը կարգավորելու համար, իսկ կինը ավելի շատ ավելի հոգևոր արարած է, շատ ներողություն եմ խնդրում ասելու սա, բայց իրականում կինը շարժվում է ինտուիցիայով, էմոցիաներով եւ նա զավակածին արարած է եւ զավակածին արարած ես, դու չես կարող զավակասպանությանը նայել միևնույն աչքով, ինչ տղամարդն է նայում։ Կինը ավելի ինտուիտիվ էակ է, ավելի էմոցիայի է տրվում եւ ավելի հավասարակշիռ է իր դատողությունների մեջ։ Այ դուք երբ հանդիպեցիք, երբ որ դուք գտնվում եք Սերբիայում, ասեցիք։ Այո, այս վերջին անգամ Սերբիայում, այո։ Սերբիայում մենք միջ հաղորդումը զրուցում ենք, դուք ասեք, որ պատերազմը սկսվել էր արդեն 44 օրյա, հա։ Չէ, 44 օրյա պատերազմի ժամանակ ես Նյու Յորքում հայտնվեցի։ Նյու Յորքում հայտնվեցի մի շատ համաժողովի ժամանակ։ Ես հայտնվեցի մի համաժողովում, իդեպ եւ համաճարակային օրեր էին եւ պետք չէր տեղաշարժվել, բայց երբ իմացա, որ հանդիպելու եմ աշխարհի 130 լավագույն մտքերին, գրողներ եւ փիլիսոփաներ եւ պրոֆեսորներ, կազմակերպել Յել համալսարանը, գիտեք Յել համալսարանի մասին, Յել համալսարանի պոեզիայի ակումբին ես 3 անգամ հյուր եմ եղել եւ նրանք ինձ նույնպես հրավիրել էին եւ ինձ համար մրցանակ էին պատրաստել նույնիսկ այդ օրը։ Ես այնտեղ ելույթ ունեցա, գնացի միայն հաղթահարելով այդ ժամանակ դեռ նոր ապակինվել էի համավարակից, կովիդից եւ թույլ էի, բայց մտածեցի ինչ ուզում է լինի, պիտի գնամ եւ պիտի տեսնեմ այդ մարդկանց, պիտի զրուցեմ նրանց հետ։ Պատերազմը դեռ 4-րդ, 5-րդ օրն էր կարծեմ։ Ես հայտնվել եմ միկրոֆոնի հետևում եւ պատմել եմ մեր պատմությունը, դիմելով աշխարհի եւ ՆԱՏՕ-ի եւ խաղաղապահպան մնացած կազմակերպություններուն, ասելով թե ինչ է կատարվել Հայաստանում այս տարիների ընթացքում, մեր հողերի մասին, մեր ճակատագրերի մասին, մեր դեմ շարունակաբար կատարվող ցեղասպանության մասին, որը դեռևս չի ավարտվել, եւ ինչ իմանայի, որ այդ շարունակական ցեղասպանությունը տևելու է 44 օր։ Այդ պահին ես չգիտեի, ես կարծում էի, որ շուտով երևի 10-րդ օրը դա կվերջանա։ Եվ այդ ժամանակ արդեն դեռ մենք զոհեր ունեինք արդեն եւ մեզ քաղաքակիրթ աշխարհը ճանաչում է որպես ագրեսոր եւ դրա հիմքում կայանում է այն, որ Թուրքիան միլիոնավոր դոլարներ է ծախսում դրանում համոզելու համար, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իսկ մենք ցավոք սրտի չենք ունեցել այդ դիվանագիտությունը, որը աշխարհին կպարզաբաներ, թե ինչ է կատարվում մեր ժողովրդի, մեր ազգի հետ։ Թեկուզ քչից շատից գիտեին մեր ցեղասպանության պատմության մասին, բայց չգիտեին այսօրվա իրավիճակը ինչ է կա, ինչու՞մ է կայանում։ Թեկուզ ցեղասպանությունը եւս թուրքերը մերժում են իրենց լոբիիստական կազմակերպություններով եւ թուրքական նավթը, ադրբեջանական նավթը շատ շատերին ծունկի է բերել, որոնք ուզում են պարզապես փակել աչքերը եւ չտեսնել ոչինչ։ Են իրենք այդ հարցում, այո։ Ես իմ ելույթից հետո միայն այս մարդիկ հասկացան, որ մենք ագրեսորներ չենք։ Մենք աշխարհի ամենախաղաղասեր ժողովուրդն ենք, որը պայքարում է իր ունեցածը վերականգնելու եւ իր հողի վրա իրավունքի համար։ Իր իրավունքը իր հողի վրա ազատ ապրելու իրավունքի համար է պայքարում այսօր։ Եվ երկու հոգի կանգնեցին եւ աղոթք ասեցին մեր զոհված տղաների եւ կռվող տղաների համար եւ նրանց մայրերի համար։ Ես այդ օրը տուն վերադարձա երկակի զգացողությամբ, որ ինչպես կարող ենք
մենք լինելով գրի այն ազգը, որը ցեղասպանության օրերին ենթագիտակցորեն մեր մայրերը, որոնք գրել կարդալ չգիտեին, երևի փրկում էին մեր մագաղատները, իսկ այսօր եւ դեր զորի անապատների ավազի վրա հայոց տարերն թողում էին, այո, մեր գրությունները, այսօր մենք աշխարհին չենք կարողացել մինչ օրս հասկացնել, թե ինչ է կատարվում քաղաքական, ինչպիսի քաղաքական սցենարի մեջ ենք մենք հայտնվել, ինչ է կատարվում մեր հետ, որոնք են մեր սահմանները, ինչ ենք մենք սպասում քաղաքակիրթ աշխարհից, ինչ ունենք տալու եւ ինձ վերցնելու։ Եվ որտեղ են մեր դիվանագիտությունը, որտեղ ինչ են արել մինչ օրս մեր առաջնորդները։ Շատ ցավալի պատկեր էր սա։ Այսինքն Թուրքիան կարողացել է կեղծել պատմությունը եւ դրանում հավատացնել ամբողջ քաղաքակիրթ աշխարհին, իսկ մենք մեր ճշմարիտ պատմությունը ներկայացնելու դժվարություն ունենք լինելով առաջի գրի մարդիկ։ Անկամ ապացուցելու։ Եվ այսօր մինչեւ հիմա դեռ շարունակում ենք ապացուցել։ Տիկինսոնա, տեսեք, ցեղասպանությանը նվիրված շատ հաջողված գիրք է հրապարակել, պատրաստվում եք արդյոք նաև անդրադառնալ 44-օրյա պատերազմին։ Ես ունեմ բանաստեղծություններ, որոնք այնքան արդիական են, գրել եմ քառօրյա պատերազմի տարիներին եւ եղել եմ այդ ժամանակ հիվանդանոցներում, այցելել եմ տղաներին, եղել եմ վայրերում, զրուցել եմ քաղաքական գործիչների հետ, այսինքն այդ տարիների հիշողությամբ գրված բանաստեղծություններ են, ունեմ նաև նոր բանաստեղծություններ, որոնք տպագրվել են իդեպ իմ կայքում, Facebook-ային իմ կայքում, որը իմ բանաստեղծությունը սիրող մարդիկ են անում, ես ինքս չեմ վարում, բայց վարում են սիրելի մարդիկ, ովքեր սիրում են իմ բանաստեղծությունը, եւ հաճախ տպագրվել է եւ իմ խոսքը կապված պատերազմի տարին օրերի հետ, եւ մի քանի բանաստեղծություններ նվիրված եւ մայրերին, եւ տղաներին, եւ պատերազմի ֆենոմենին հատկապես եւ մորդերին պատերազմի մեջ։ Ունեմ բանաստեղծություններ։ Ամեն դեպքում նաև պատրաստվում եք անդրադառնալ, ոչ միայն ունեք, ինձ թվում է։ Ես երբեք չեմ պատրաստվում ոչ մի բանի։ Գալիս է այն, ինչ որ գալիս է եւ գրվում է այն, ինչ որ գրվում է։ Այսինքն ես երբեք նախապես չեմ մտածում, որ պետք է երբեք չեմ պլանավորել կյանքում ոչ միայն բանաստեղծություն, այլին վաղվա օրը։ Ես ընդհանրապես ծրագիր կազմելուց միշտ շատ հեռու եմ եղել։ Բայց Հայաստանում հիմա պլաններ ունեք, մենք միջ եթեր որ խոսում էինք։ Ամուսնուս, այո, Աճունամոխիրը բավականին հուզիչ պատմություն։ Այո, իմ հետ կապված ես պլաններ չունեմ, բայց ամուսնուս կտակի հետ կապված ունեմ, որովհետև իր կտակում նախընտրել էր, որ իր Աճունամոխիրը բաժանվի երկու մասի եւ մի մասը հանձնվի օվկիանոսին, որը արդեն արել եմ, իսկ մնացած մասը հանձնվի Բյուրականում, մենք ունենք մոտ 40 հեկտար տարածք, որտեղ մենք 10,000 ծառեր ենք տնկել, եւ այդ վայրը իր սիրելի վայրն էր, վերջի 20 տարում որ գալիս էր, ասում էի դու Երևան չես գնում, դու Բյուրական ես գնում։ Նա ամեն օր Բյուրականի ճանապարհին էր, փորձում էր ջուր հանել, քանի 100 մետր բան, որպեսզի ջուր ստանա, բայց հետո ջրամբար սարքվեց եւ իր մահվան պահին, երբ իմացա, որ ջրամբար ունենք արդեն եւ ջուր է լցվում այնտեղ, հանգիստ շունչ քաշեց, ասեց ուրեմն ծառերը չեն չորանա այլևս։ Ինքը ուզում էր, որպեսզի այդ տարածքի վրա նախաքրիստոնեական Հայաստանի մակետը կառուցվեր, Նեմրութ լեռ տարավ, մի ամբողջ խումբ ճարտարապետների եւ ընկերների, այնտեղ չափագրեցին այդ բոլոր արձանները, Նեմրութի մեր նախկին աստվածների արձանները, եւ ուզում էր այդտեղ, քանի որ Մասիսի դեմ դիմաց է տարածքը, դնել այդ արձանները, որպեսզի մարդիկ հիշեն, որ իրենց պատմությունը չի սկսում քրիստոնեությունից, որ մենք ունեցել ենք փառապանց անցյալ, նախաքրիստոնեական անցյալ, եւ ինքը արևապաշտ էր իր էությամբ ամուսինս եւ ուզում էր, որ մենք վերադառնանք մեր նախնական էությանը առանց քրիստոնեությանը դիպչելու երբևիցե, որտեղ եթե կա մի իսկական քրիստոնյա, դա ինքն էր, ինքը ապրել է ճիշտ քրիստոնյայի նախատիպով, բայց իր էությամբ արևապաշտ էր։ Տեսեք, դուք մի թեթև հպանցիկ անդրադարձակ այն փաստին, որ Նյու Յորքում, երբ որ գնացել եք Նյու Յորք, նոր էիք ապաքինվել COVID-ից, այսօր Հայաստանում բավականին թեթևամիտ մոտեցում է COVID-ին։ Այո, ցավոք սրտի շատ թեթևամիտ մոտեցում է։ Այո, խնդրում եմ դուք ձեր տեսակետը ներկայացնեք, առավել եւս մարդ, ով անցել է այդ դաժան հիվանդությունով, ապաքինվել է եւ ով Ամերիկայում տեսել է թե ինչ է կատարվում եւ ընդհանրապես այնտեղ հասարակությունը ինչպես է վերաբերվում, ինչքան էլ
կասկածների մասին խոսեն, դավադրության տեսության եւ այլն, կա խնդիր։ Այ դուք ինչպես եք վերաբերում այդ թեթևամիտ վերաբերմունքին։ Ես կարծում եմ, որ իրոք շատ թեթևամիտ վերաբերմունք է եւ դա է պատճառը, որ աշխարհի տարբեր վայրերում այսօր թվերը փոքրանում են, իսկ Հայաստանում ընդհակառակ գնալով մեծանում են, ցավոք սրտի։ Գրեթե նվազագույնի հասնելուց հետո։ Այո, նվազագույնի հասնելուց հետո այսօր 600 հոգի, 800 հոգի կարող է օրվա մեջ հիվանդանալ եւ քանի մահացու դեպքեր գերազանցեցինք 1000-ը։ Այո, եւ պատկերացրեք, որ այդքանից հետո մենք իդեպ ասեմ ցավակցություններս հայտնեմ Հայկոյի մահվան կապակցությամբ, որ գալուցս մի քանի ժամ առաջ լսեցի եւ մեծ ցավով տարա, որովհետեւ իսկապես երիտասարդ եւ խոստումնալից եւ տաղանդավոր տղա էր։ Համեստ մարդ, եւ եվրոպացու իր կերպարով թեթև այսպես իր տխրելու ձևը ես իսկապես ցավում եմ եւ սգում եմ, կիսում եմ ցավը նրա բոլոր հարազատների եւ սիրելիների եւ նրանց սիրող երկրպագուներին եւ ցանկանում եմ, որ գոնե սա լինի օրինակ մնացած բոլորին, որպեսզի գնան եւ վակցինացվեն, որովհետեւ ես ինքս բժիշկ եմ մասնագիտությամբ եւ նույնիսկ իմ բժիշկ լինելով հանդերձ ես հեմբում եմ այն գիտնականների, այն առաջադեմ մարդկանց խոսքին, ովքեր առաջինը վակցինացվեցին, միլիոնավոր մահեր, անիմաստ մահեր իդեպ, եւ այսօր այս մյուս շտամը նաեւ երիտասարդներին է դիպչում, եթե նախորդը ավելի շատ հիվանդություններ ունեցող մարդկանց է դիպչում, սա դիպչում է երիտասարդ մարդկանց, որոնք ոչ մի նախնական հիվանդություն չունեն անգամ։ Եվ այս պայմաններում նստել եւ մտածել ինչ որ դավադրական տեսությունների հենվել ինչ որ դավադիր տեսությունների վրա եւ ասել ոչ մի ստատիստիկա չկա, ինչու պետքա վակցինացվեմ, սա մեր դեմ կատարվող դավադրություն է, ասվածի մահերը մենք ենք տեսնում։ Բազմաթիվ դեպքեր գիտենք, երբ որ վակցինացված, պատվաստված մարդիկ շատ հեշտ են անցկացրել։ Շատ հեշտ են անցկացրել, դեռևս չկա դեպք, որ վակցինացված մարդը մահանա։ Իսկ դրանից ավելի մեծ ինչ ստատիստիկա է պետք, ես չեմ հասկանում։ Մեզ դպրոցում նույնիսկ չէին հարցնում, գալիս են եւ մի քանի վակցին մի անգամից էին տալի, այդ ժամանակ ով էր հարցնում։ Վակցինը ստատիստիկա ունի, թե չունի։ Եվ կային այն ժամանակ դաժան հիվանդություններ, որ խլում էին հենց երեխաների կյանքը եւ շնորհիվ հենց այդ նույն պատվաստանյութերի։ Եվ եթե մենք այսօր չունենք այդ հիվանդությունները, պատճառը հենց այդ վակցիններն են։ Երբ որ մարդիկ սկսեցին թույլ տալ, որ չվակցինացվեն, որոշ հիվանդություններ հիմա սկսել են վերադառնալ։ Թոքախտը օրինակ, որից ժամանակին մեր գրողները 30 տարեկան չէին դառնում, մահանում էին թոքախտից։ Այսօր հաղթահարված է դա շնորհիվ գիտության եւ այսօր գիտությունը եկել է մեզ առաջարկելու վակցին ու մենք ասում ենք չէ, չեմ ուզում վակցին, որովհետեւ կարող է սա դավադրություն է։ Մեկը մի ծիծաղելի բան ասեց ուզում են իմանան թե մենք ինչ ենք անում, մեր մասին տվյալներ մեր տեղադրում, տեսեք գթալը կպցնում են։ Բան չի, հա, հետևելու ասում եմ, շիպը դուք վաղուց համաձայնվել եք նույնիսկ դրամով առնել, վճարել եք $1000 եւ վերցրել եք ամենավերջին հեռախոսը։ Այո։ Դուք ինքներդ եք չիպավորել ձեզ։ Մարդիկ ձեր մասին այսօր ինձ տեղեկություններ ա գալի, այս ինչ բանաստեղծի մասին։ Իրանք գիտեն ես ինչ եմ կարդում, ինչ է ինձ հետաքրում, ինչ որտեղից եմ առևտրանում, իմ նախասիրությունները, լրիվ ամեն ինչ գիտեն։ Ինչի մասին է խոսքը։ Խնդրում եմ, վակցինացվեք, սիրելի ազգակիցներ, սիրելի հայրենակիցներ, աղաչում եմ ձեզ վակցինացվեք։ Մեր եթերաժամը սպառվեց Տիկին Սոնա, ես հաճույքով կշարունակեի, որովհետև շատ հետաքրքիր զրույց էր, եւ վերջին հարցը խնդրում եմ այդպես հակիրճ պատասխանով, լավատեսությունը ձեր կյանքում։ Մարդը եթե լավատես չլինի, չի կարող ապրել, այսինքն պոեզիան ինձ օգնում է, որպեսզի ես կարողանամ զտել վատը լավից, որովհետեւ պոեզիան ինքը զտող գործիք է։ Այո, լույսը ստվերից։ Այսինքն կյանքից հանել այդ աղտոտությունները, առօրյա ճղճիմությունները, նենգությունները, ագահությունները, որ այն ամենը ինչ ինձ ցավ է պատճառում, ես պոեզիայի միջոցով կարողանում եմ հաղթահարել այն առումով, որ ինքը զտում է եւ միայն թողնում է կարեւորը, այն ինչ մարդու հոգուն դիպչում եւ մնում է, այն ինչ մնայուն է, հավերժական է, պոեզիայի նյութը հավերժականի նյութն է, այսինքն զտում է ճղճիմությունը, անցողիկ ճղճիմություններից եւ թողնում է միայն այն, ինչը հավերժական է, ինչը 100 տարի մեկը պիտի կարդա եւ նույն էմոցիան ունենա, ինչ քարանձավում ապրող բնակիչն է ունեցել, առաջի կինը, որը կորուստ է ունեցել է նույն ցավի զգացողությունը, ինչ ես ունեմ եւ 100 տարի հետո տա Աստված
մարդը ունենա նույն զգացողությունները, ասում եմ, դա Աստված, որտեղ մենք դանդաղորեն կորցնում ենք նաև մեր զգալու ունակությունը, եւ պոեզիայի նյութն է նաև մարդու զգայարանները պահել լարված ու առողջ վիճակում։ Կարդացեք բոլորդ պոեզիա, իսկապես դա բուժական հատկություն ունի։ Մարդ պահելու համար։ Շնորհակալություն Տիկին Սոնա, մեր եթերաժամը ավարտվեց։ Շնորհակալ եմ ես էլ։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրն կալվել էր բանաստեղծ հրապարակախոս Սոնա Վանը, իհարկե եղեք լավատես եւ ընթերցեք։